Միթե Հայաստան-Թուրքիա միջպետական հարաբերությունների ոլորտում Ղարաբաղյան հիմնախնդրից բացի որևէ այլ կնճռոտ հարց չկա, ոյդ Հայդատի կենտրոնական խորհուրդն է այս հարցի վրա ուշադրություն հրավիրում, քանի որ ըստ կառույցի հիմնավոր կասկած է ձևավորվում, որ Հայաստանի կառավարությունը պատրաստվում է մոռացության մատնել հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման ու հատուցման հետապնդման քաղաքականությունը։ Իսկ այս համոզումն ամրապնդվել է նախորդային խորհրդարանում արտգործնախարար Արա Այվազյանի հնչեցրած այս հայտարարությունից հետո։ Շրջափակում է սահմանների փակվելը պայմանավորված էր Արցախում տեղի ստատուս կվոյի հետ, որը փոխվել է ուժի կիրառման միջոցով, և այլևս Թուրքիան որևէ պատճառ չունի սահմանը փակել Հայաստանի ուղությամբ։ Այս պայդրությամբ որևէ գործընթաց տեղի չի ունենում, բայց Հայաստանը կրկնում եմ, և մեր դիվանագիտությունը գործուն ջանքեր են գործադրելու, որպեսզի մեր շուրջը, մեր ամիջական շրջապատը դառնա նպաստավոր մթնոլորտ Հայաստանի անվտանգության ամրապնդման համար։ Կառույցն այս դիրքորոշումից այլ եզրահանգման էլ է եկել։ Կառավարությունը, ինչպես նշված է հայտարարության տեքստում, պատրաստվում է համակերպել Արցախի տարածքի զգալի մասի բռնազավթմանը բնակչության տեղահանմանն ու էթնիկ զտումներին։ Այս դեպքում Հայաստանի կառավարությունը ըստ էության հրաժարվում է Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավորի իր պարտականություններից։ Հոյդա Հայդատի կենտրոնական խորհրդի համար անհասկանալի է, ինչպես է Հայաստանի կառավարությունը պատկերացնում Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը, երբ ընդամենը ամիսներ առաջ այդ երկիրը լիակատար ու անթաքույց աջակցությամբ մեր հայրենիքի մի հատվածի նկատմամբ կիրառել է ագրեսիա։ Հիմա էլ Հայաստանի սահմանների մոտակայքում իրականացվում են թուրք-ադրբեջանական լայնամասշտաբ զորավարժություններ։ Թուրքիան չի հրաժարվել Հայաստանի հետ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու և ցամաքային շրջափակումը հանելու դիմաց 30 տարուցի վեր առաջ քաշած իր մյուս նախապայմաններից՝ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացի ու Հայաստան-Թուրքիա իրավական սահմանի հարցերում Երևանի կողմից զիջումների պահանջից։ Մինչև Թուրքիան հիմնովին չփոխի իր հակահայ քաղաքականությունը, վերջինիս հետ Հայաստանի կողմից երկխոսության ցանկացած փորձ Թուրքիան օգտագործելու է իր վերոնշյալ նպատակների իրականացման համար, հատկապես հայոց ցեղասպանության տարելիցի նախորեին Թուրքիայի համար այն կլինի շահարկման ընձեռված հնարավորություն։ Հայաստանի իշխանությունների հետ սկզբունքային հակադրություններ եղել են, բայց նույնիսկ այդ պայմաններում սերտ փոխգործակցել են տարբեր պետություններում գործող դեսպանատների ու միջազգային կազմակերպություններում Հայաստանի ներկայացուցչությունների հետ։ Սակայն նախարարի հայտարարությունը ըստ Հոյդա Հայդատի կենտրոնական խորհրդի սպառնում է գաղափարական լրջագույն հակասություն ստեղծել Հայդատի ցանցի ու արտգործնախարարության միջև։ Խորհուրդն ակնկալում է, որ Հայաստանի պետական համակարգի դեռևս ամբողջովին չքանդված ինստիտուտներից մեկը արտգործնախարարությունը կցուցաբերի զգոնություն չտրվելու համար Թուրքիայի ներգամիտ քաղաքականությանը։ Անահիտ Իվանյան, Երկին այսօր։